որպես սույն մարզադպրոց հաճախող երեխայի ծնող, ուզում եմ նշել, որ ականատես եմ եղել հոյակապ վերաբերմունքի, թե մարդկային և թե պրովիսյոնալ արմով, և երեխաս բավական կարդ ժամանակում կարողացել է գրանցել լուրջ հաջողություններ։ Ուզում եմ նաև նշել, որ կա մի հատ թյուր կարծիք, որ աղջիկ երեխաների համար չի սպորտը։ Ասեմ, որ ընդհակառակը, երեխայի մոտ որպես աղջիկ երեխա չի փոխվում կառուցվածքը ընդհանրապես, և որպես մասնագետ, որպես մանկագույժ նույնպես հավելեմ, որ շատ կարևոր դեր ունի նաև երեխայի իմունիտետի զարգացման հարցում։